Փետրվարի 12-ին, 2026 թվականին, ժամը 21:30-ին Պանարմենիա հեռուստաալիքով կցուցադրվի «Գոյամարտ» սերիալի 15-րդ սերիան, և այդ երեկոն խոստանում է դառնալ սեզոնի ամենալարված պահերից մեկը։ Ռաֆայելի պատմությունը շարունակում է զարգանալ ավելի խոր դրամատիկ շեշտադրումներով, ստիպելով վերապրել նրա յուրաքանչյուր քայլն ու որոշումը։ Սերիալի ստեղծողները կարողացել են ներկայացնել Ռաֆայելին ոչ թե իդեալական, այլ կենդանի ու զգացմունքային կերպարով։ Դրանով էլ «Գոյամարտը» ձեռք է բերում իր իրական խորությունը։ Յուրաքանչյուր տեսարան հագեցած է լարվածությամբ, իսկ երկխոսությունները հնչում են անկեղծ և համոզիչ։ Սերիալը բարձրացնում է կարևոր թեմաներ՝ ընտանիքի հանդեպ պատասխանատվություն, սխալների գին և իրական հաղթանակի արժեք։